Շուրջ երկու ամիս առաջ իտալական Սուարդի ընկերությունը շնողում սկսեց ճանապարհաշինական աշխատանքների իրականացնել։ Շնողը թեղուտին կապող կարևոր նշանակություն ունեցող այս ճանապարհով նախ կոյուղատար է անցկացվել, ապա բետոնապատվել, իսկ վերջում արդեն ասֆալտապատում է իրականացվել։ Շինարարության որակից շնողի համայնքի ղեկավարը գոհ է։ Թեղուտ ՊԲ-ի հովանավորությամբ շահել է իտալական Սուարդի կամպանիան, որը շատ բարեխղճորեն և սկզբից և մինչև վերջ կատարում է իր աշխատանքները։ Իրականում ընդհանրապես խոսք չկա իրանց բարեխղճության մասին, քանի որ որոյից է մի լումա չեն խնայում։ Ծրագրի իրականացման նպատակով թեղուտ ընկերությունը, չնայած այն բանին, որ դադարեցրել էր արտադրությունը, կորպորատիվ պատասխանատվության իր ծրագրի շրջանակներում համայնքին հատկացրել էր 41 միլիոն դրամ։ Իտալական ընկերությունը մրցույթը շահել է 27 միլիոն դրամով, իսկ տնտեսված միջոցները համայնքն ուղղել է համայնքի համար տեխնիկայի ձեռքբերման ծրագրին։ Այստեղ ճանապարհն ուղղակիան անցանելի էր, ասում են բնակիչներն ու սպասում կատարվող աշխատանքի վերջնական արդյունքին։ Ուրախ ենք, որ կարողացել են, ստեղծել են, արել են, լավնավենք, բոլորս էլ ուրախ ենք, թող բոլոր երկար կյանքը լինի, ջանսաղություն լինի, ամեն տեղ սարքողին քանդող չլինի։ Շատ ընտիր սարքեցին, լավ էլ ստացվելա, ապրի սրա մատակարարողը, որ փողա տվի, որ այս ճանապարհը սարքեն։ Այս են ճանապարհ մենք առաջ անգամ նոր տեսնում ենք, հեսա 70 տարեկան եմ, տեսնում եմ, որ ինչ ձևի, ինչ տեխնիկա, ինչ լավ գործ են անում շատ։ 100% գլխավոր ճանապարհ է, ամեն ձևի շնորհքով սարքած է, մի լավն է։ Այն ժամանակ թոզեր, դումաներ, խեղտեր ժողովրդին, ավտոքերը անթատ գնում էին գալի, մի լավն է, նորմալ է։ Իտալացի ճանապարհաշինարարներն ավարտում են աշխատանքը համայնքին հանձնելով բարեկարգ ճանապարհ։ Մեր կազմակերպությունն արդեն 50 տարի Իտալիայում և 5 տարի Հայաստանում ճանապարհաշինությամբ է զբաղվում։ Մինչ օրս մեր կատարած աշխատանքներից պատվիրատուները գոհ են եղել, հույս ունեմ շնորհում են գոհ կմնան։ Շուրջ 700 մետր երկարությամբ հիմնանորոգված ճանապարհի պաշտոնական բացումը նախատեսված է հոկտեմբերի 21-ին շնողի օր միջոցառման շրջանակներում։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։